Այս իշխանությունը խոստացել է բազմաթիվ այլ բաներ, խոստացել է կոռուպցիայի դեմ պայքար։ Իրենք այսօր թաթախվել են այդ նույն կոռուպցիայի մեջ։ Եվ իրենց այդ պայքարում մինչ այսօր չկա որևէ մեկ օրինական ուժի մեջ մտած դատավճիր կոռուպցիոն բնույթի։ Ուղղակի չկա։ Ես ուղղակի ձեզ հիշեցնեմ, երևի դուք նաև առնչություն ունեք այդ սպայկա ընկերության հետ, մթերող ընկերության հետ, և բռնեցին սեփականատերին, մեծ աղմուկ բարձրացրին, 7 միլիարդ դրամի գրեցին տուգանքներ, իբրև բյուջեից գողացած փողերի կամ չմուծած, հետո բաց թողեցին, հետո մենք հստակ գիտենք, ոչ մի գումար գրեթե չմուծվեց բյուջե, շատ փոքր գումար, և այսօր այդ անձը հայտնվել է իրենց ցուցակում։ Այն սպայնկա ընկերությունը, որը իրենց թերթերով վերնագրում էին ինձ, հետարդիր չէ, սենց շրջապտույտ եղավ, սենց հետևողականորեն կապում էին ինձ այդ ընկերության հետ, իբրև դա իմն է, հետո գնում են, հարձակվում են այդ ընկերության վրա, պարզում է, որ իմը չի, տուգանք են գրում 14 միլիոն դոլարի, հետո այդ տուգանքը ջրվում է, թե ում գրպաններով է ջրվում, եւս անհասկանալի է, հետո այդ մարդը հայտնվում է իրենց քաղաքական թիմում, իրենց ցուցակներում։ Սա դասական օրինակ է, և այդպիսի օրինակներ այսօր կարող եմ առնվազն մի 10-15-ը բերել։ Եվ սա օրինակ է, որ ապացուցում է, այս մարդիկ չունեն ամոթի զգացում, չունեն մամուսի որևէ այսպես նշուլ, և խրվել են կոռուպցիոն գործարքների մեջ։ Ի դեպ, այդ տղուն չեմ էլ ճանաչում, չգիտեմ ով է, ինչ է, միգուցե նորմալ մարդ է, այդ առումով ինձ ինքը չի հետաքրքրում, ինձ հետաքրքրում է հենց երևույթը։